Իսկ արդար է, որ նախարարները 7 միլիոնով պարգևատրում է, բայց թոշակառուի համար 10,000 դրամ է առանձնացրել։ Շատ անարդար է։ Պարգևավճարը ստանում է այն մարդը, ով որ աշխատանքի մեջ այդքան արդյունք է բերում։ Բայց եթե նախարարները երկրին ոչ մի արդյունք չեն տվել, առաջներում էլ են տալիս։ Բանվորին տալիս էին պարգևավճար, որովհետև նա գերակատարում էր իր պլանները, նա գերակատարում էր իր աշխատանքը։ Իսկ եթե մարդը ոչ մի բան չի արել այս երկրի համար, պարգևավճարն ինչի համար է, ես չգիտեմ։ Կաշառքի անունը փոխել են պարգևավճար։ Ես այդքանը կարամ ասել։ Եթե ժողովուրդը ուրախանում է, որ թոշակները 10,000 դրամով, եկեք մի հատ 10,000 դրամ վեկալենք, նրանք տեսնենք ինչ են կարում այդ 10,000 դրամով։ Իսկ իրանց 7 միլիոն են գրում, որ իրանց 15-20,000 չեն գրում։ Արդարություն, ինչ արդարության մասին է խոսքը։ Դա ճիշտ չի։ Այնքան բադառողջ երեխեք կան, այնքան հիվանդներ կան, մեծեր, նրանք էլ են մեղք, չէ՞։ Այն բարձրաստիճան մարդիկ ոնց էլ ասես նրանք կապրեն, նրանք ամեն տեղից էլ եկամուտ ունեն, բայց հասարակագյուղացին այնքան հողի հետ կռիվ է տվի, արդեն հոգն էլ հողի հետ էլ չկարում կռիվ տա, որ գոյատևի։ Արդար չի, թեկուզ թոշակառուն մենակ ապրում է, 10,000 ավելացրել, 46,000 դրամով նա ոնց կարա ապրի, ոնց կարա, որ ամեն ինչ թանկ է։ Կարա լավ գործաններ բացի, կարա աշխատատեղեր բացի, մարդիկ աշխատեն, իջևան թե տեղ չկա, որ մարդիկ աշխատեն, ուզում են աշխատեն, բայց տեղ չկա, կարա մի հատ ֆաբրիկա բացի, չէ, ինչ որ մի հատ տեղ բացի, որ մարդիկ աշխատեն, գումար աշխատեն, չկա, մարդիկ չեն աշխատում։ Դա մանիպուլյացիա է, մանիպուլյացիա, մարդկանց աչքերը թոզ են փչում, մի միլիոնը տալիս է պատգամավորին պարգևավճար, որպես ինչ, պատճառ չկա, պատճառն է, որ իրեն թիկունքը պահեն, իրեն շրջապատը պահեն, բայց 10,000 առնվազն թոշակը պիտի համապատասխանի ընտանեկան զամբյուղի կարողությամբ, այսինքն ընտանեկան զամբյուղը 57-60, պետք է առնվազն թոշակը հասցվի 60,000-ի, առնվազն, իսկ էլ մնացած քայլերը չեմ ասում։